հայտարարություն զեկուցել տրոլեի մյուսների նոր խմբականակի ձեռբերման նպատակով հայտարարված մրցույթի մասին։ Պարոն Ավինյան, գնահատումը իրականացրել ենք, ունենք հաղթող մասնակից, պայմանագիրը առաջիկ օրերին կցանուցվի, արդեն պայմանագիր կունենանք։ Շնորհակալ եմ, նախորդ այգու վերաբերյալ հարցին պետք է խնդրեի Տիկին Վարդանյան ավելացնել ևս մի հանձնարարական Դալմայի այգիների 200-ից ավել հեկտար տարածքում նոր մեծ կանաչապատ տարածք, կանաչապատ այգի կառուցելու վերաբերյալ հանձնարարական բնապահպանական վարչությանը և այդտեղ նաև քննարկում էինք կենդանաբանական այգու տեղափոխման հարցը, բայց վերջին մեր գույքագրումից հետո մենք պարզել ենք, որ կենդանաբանական այգու բալանսին բավականին մեծ տարածքներ կան հենց այդ նույն հատվածում, և նաև բնապահպանական վարչությանը հանձնարարական ևս մի կենդանաբանական այգու իրենց ունեցած տարածքների շրջանակում կենդանաբանական այգու ընդլայնման նախագծի վերաբերյալ ժամկետը 1 ամիս 2-ին էլ հաջորդ։